Այսօր ուսումնասիրելու ենք երկրաշարժերը եւ դրանց տեսակները, եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Երկրաշարժը դա ստորգետնյա ցնցում է, որը տեղի է ունենում երկակեղևի որոշակի զանգվածում կուտակված էներգիայի կտրուկ լիցքաթափման արդյունքում։ Տարբեր ժամանակաշրջաններում երկրաշարժերի առաջացումը բացատրվել է տվյալ ժամանակահատվածում ընդունված պատկերացումների համաձայն և հիմնականում կապվել է տարատեսակ կենդանիների շարժումների հետ։ Այսպես, օրինակ, Հին Չինաստանում երկրաշարժի մեղավորը ցուլն էր, Ճապոնիայում ձուկը, Հնդկաստանում խլուրդը և այլն։ Ճապոնական առասպելի համաձայն ճապոնական կղզիները տեղակայված են մեծ լոքոձկան մեջքին և ձկան շարժումներից երկիրը ցնցվում է։ Հյուսիսային Ամերիկայի հնդկացիներն ասում էին, որ երկիրը իր վրա կրում է հսկայական կրյան և ամեն անգամ ցցվում է, երբ կրյան անցնում է մեկ ոտքից մյուսի վրա։ Երկրաշարժերը հաճախ դիտվել են որպես զայրացած աստծո պատիժ ի պատասխան մարդկանց մեղքերի։ Առաջին անգամ երկրաշարժի բացատրությունը երկրի ընդերքում որոնելու վարկածը արտահայտել է հին հույն փիլիսոփա Արիստոտելը։ Նա համարում էր, որ երկրի վրա առաջացող քամիները ճեղքերի և քարանձավների միջոցով մտնելով երկրի ընդերքը, այնտեղ առկա կրակի պատճառով ուժեղանում են և սկսում ճանապարհ որոնել դեպի երկրի մակերևույթ, հենց դրա ժամանակ էլ տեղի է ունենում երկրաշարժը։ Այս վարկածը թեև իր մեջ չի պարունակում ոչ մի լուրջ գիտական բացատրություն, սակայն երկար ժամանակ ընդունվել է որպես երկրաշարժի առաջացման հիմնական վարկած։ Դրա շնորհիվ այժմ էլ մնացել է սեյսմավտանգ եղանակ հասկացությունը։ Երկրաշարժը ըստ առաջացման բնույթի կարելի է դասակարգել երկու խմբի՝ բնական երկրաշարժեր և տեխնածին երկրաշարժեր։ Բնական երկրաշարժերը կապված են տարբեր պրոցեսների հետ, հայտնի են տեկտոնական շարժումներով պայմանավորված երկրաշարժեր, հրաբուխների հետ կապված երկրաշարժեր, երկրակեղևում կորստային խորոշների փլուզման հետևանքով առաջացող երկրաշարժեր և այլն։ Տեխնացին երկրաշարժեր ասելով պետք է հասկանալ այնպիսի երկրաշարժ, որը կապված է մարդկային գործունեության հետ։ Օրինակ, ռազմական կամ արդյունաբերական պայթյունների հետևանքով առաջացող ցնցումները կարող են շարժիչ ուժ հանդիսանալ ուժեղ երկրաշարժերի համար։ Կամ օրինակ, մեջ ջրամբարի կառուցումը կարող է հանգեցնել տվյալ տարածքում սեյսմիկ ակտիվության բարձրացման։ Նշված բոլոր երկրաշարժերից Հայաստանի տարածքում առավել ուժեղ և առավել տարածված են տեկտոնական երկրաշարժերը։ Երկրաշարժերը ըստ կանխատեսելիության կարելի է բաժանել նույնպես երկու խմբի՝ կանխատեսելի երկրաշարժեր և անկանխատեսելի երկրաշարժեր։ Ընդհանրապես երկրաշարժերի կանխատեսում ասելով պետք է նկատի ունենալ նրա տեղի, ուժգնության և ժամանակի հավանական բնութագիրը։ Կանխատեսելի համարվում են այն երկրաշարժերը, որոնք իրենց ստեղծման փուլում թույլ են տալիս գրանցել տարատեսակ նախանշաններ։ Երկրաշարժերի նախազգուշացումներից են համարվում ստորգետնյա ջրերի մակարդակի փոփոխությունները, երկրամագնիսական դաշտի փոփոխությունները, ռադիոն գազի անոմալ փոփոխությունները և այլն։ Անկանխատեսելի են համարվում առանց որևէ նախանշանների գրանցվող երկրաշարժերը։ 18-րդ դարի սկզբին անգլիացի գիտնական Ջոն Միչելը եկավ այն եզրակացության, որ երկրի ցնցումները երկրաշարժի ժամանակ տեղի են ունենում առանցքական ալիքների շարժման արդյունքում։ Ներկայումս առավել ընդունված տեսակետներից մեկի համաձայն երկրաշարժերը տեղի են ունենում այն դեպքում, երբ երկակեղևի լեռնային ապարների որոշակի զանգվածում առանցքական լարումներն ու դեֆորմացիաները գերազանցում են այդ ապարների կարծրությունը։ Երկրաշարժը հաջորդում է լեռնային ապարների փոխադարձ սահքին, սկզբում դա արգելակվում է շփման ուժի միջոցով, որի հետևանքով կուտակվում է բնահողերի առանցքական լարումներ։ Երբ լարումը հասնում է շփման ուժից մեծ կրիտիկական արժեքի, տեղի է ունենում բնահողի կտրուկ խզվածք նրանց տեղաշարժով։ Կուտակված էներգիան ազատվում է, առաջացնելով երկրի մակերևույթի ալիքային տատանումներ, երկրաշարժ։ Երկրաշարժից առաջացած սեյսմիկ ալիքները տարածվում են ձայնային ալիքների նման։ Հեռավորությունից կախված ալիքների ուժգնությունը նվազում է։ Ալիքների առաջացման կետին ասում են երկրաշարժի օջախ կամ հիպոկենտրոն, իսկ երկրի մակերևույթի նրա վերևի կետին էպիկենտրոն։ Սեյսմիկ ալիքների տարածման արագությունը կարող է հասնել մինչև 8 կիլոմետր վարկյանի։ Երկրաշարժի մագնիտուդը երկրաշարժի ժամանակ սեյսմիկ ալիքների տեսքով անջատվող էներգիան բնութագրող մեծություն է։ Մագնիտուդի սանդղակը 1935 թվականին առաջարկել է ամերիկացի գիտնական Չարլզ Ռիխտերը, և հաճախ ասում են նաև Ռիխտերի սանդղակ։ Այն պարունակում է 1-ից մինչև 9 պայմանական միավոր մագնիտուդ, որոնք հաշվում են սեյսմոգրաֆի արձանագրած տատանումներով։ Այս սանդղակը հաճախ շփոթում են երկրաշարժի ինտենսիվության 12 բալանի համակարգի հետ, որը հիմնված է ստորերկրյա ցնցումների արտաքին դրսևորումների, մարդկանց առարկաների, կառույցների, բնության օբյեկտների վրա ունեցած ազդեցությունների վրա։ Վերջին տասնամյակում աշխարհում գրանցված ամենահզոր երկրաշարժը համարվում է 2023 թվականի փետրվարի 6-ին Թուրքիայում և Սիրիայում գրանցված 7.8 մագնիտուդ ուժգնությամբ ցնցումը, ինչի արդյունքում ավելի քան 44,000 մարդ զոհվել է։ Այսքանը երկրաշարժերի և դրանց տեսակների մասին, քահանդիպենք։
Thank you.